Հարց համար 53 Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու մասին հարցազեկուցող Կրթության, Գիտության, Մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյան, խնդրեմ տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում գիտական եւ գիտատեխնիկական գործունեության ծրագրերի միջոցառումների իրականացման համար հատկացված ֆինանսական միջոցները 2 միլիարդ 784 միլիոն դրամի չափով ավելացնելու նախագիծը, որի համար հիմք է ծառայել գիտության ոլորտի զարգացման հեռանկարների մասին շարունակական խորհրդակցությունները, որոնք կայացել են վարչապետի մոտ եւ դրա շրջանակներում տրված հանձնարարականները։ Ըստ այդմ ավելացվող միջոցները ուղղվելու են երկու հիմնական ոլորտներին՝ ենթակառուցվածքի արդիականացման ծրագրերին, որին հատկացվելու է 1 միլիարդ 31 միլիոն դրամի չափով գումար, եւ սա ուղղվելու է ավելի բարձր արդյունավետություն ունեցող գիտական կազմակերպությունների համար գիտական ժամանակակից եւ կարեւորագույն նշանակություն ունեցող սարքավորումների ձեռքբերմանը, ինչպես նաեւ այդ սարքավորումների վրա հետազոտական աշխատանք իրականացնող անձնակազմի վերապատրաստմանը։ Շատ կարևոր է, որ այս միջոցով կկարողանանք ապահովել փորձարարական գիտությունների բնագավառում հետազոտությունների լիարժեք հենքը, եւ սա կբերի հետազոտությունների որակի բարձրացմանը եւ հնարավորություն կստի որակյալ կիրառական հետազոտություններ իրականացնելու, ինչը շատ կարևոր է նաեւ տնտեսության զարգացման համար։ Ծախսարդյունավետության տեսանկյունից էական է, որ ծրագրի կարևոր նախապայմաններից է տարբեր շահագիր կազմակերպությունների կոնսորցիումների ձևավորումը, որպեսզի սարքերը օգտագործվեն համատեղ, ինչպես նաեւ ուսումնական սարքի հետ աշխատանքի ներառումը ըստ հնարավորության։ Այս ուղղությամբ ծախսերը ներառում են նաեւ 114 միլիոն 400 հազար դրամի չափով Գիտությունների ազգային ակադեմիայի համակարգի սարքավորումների վերազինման ծրագրին ուղղված միջոցները, որը մասնավորապես հատկացվելու է սուպեր համակարգչի տեղափոխման եւ տեղադրման աշխատանքների համար, ինչպես նաեւ համակարգը նոր սարքավորումներ համալրելու եւ եղած սարքավորումները սպասարկելու նպատակով այս համակարգիչը կարևոր է ուրեմն մեծածավալ տվյալների վերլուծության համար եւ մեծապես կօգնի գիտական հետազոտությունների իրականացման որակի բարձրացման։ Երկրորդ ուղղությունը, որին ուղղվելու են ծախսերը, թեմատիկ գիտական հետազոտություններն են, որոնք մի քանի նպատակ են հետապնդում, դրան հատկացվելու է 1 միլիարդ 638 միլիոն դրամի չափով գումար, որը մի շարք ուղղություններ ունի։ Առաջինը պայմանագրային թեմատիկ հետազոտություններն են եւ շուրջ 50-ով նախատեսում ենք ավելացնել այս հետազոտությունների ծավալը։ Սա հնարավորություն է տալու, որպեսզի գիտական փորձաքննության արդյունքում բացր միավոր հավաքած հայտերը, որոնք արտացոլում են ըստ էության այսօր մեր գիտության ոլորտում եղած գաղափարները, կարողանան ֆինանսավորվել։ Ծրագրերը ունեն 2 տարի ժամկետ եւ դրամաշնորհների տրամադրումը իրականացվում է գիտական փորձաքննության արդյունքներով եւ սահմանված են միջազգային բարձր մակարդակի վերջնարդյունքներ։ Երկրորդ ուղղությունը գիտական խմբերի մեկնարկային մրցութային ծրագիրն է, որը շատ կարևոր է բարձր արդյունավետությամբ աշխատող երիտասարդ գիտաշխատողների խթանելու եւ նրանց աշխատանքը խրախուսելու համար 8 լրացուցիչ ծրագիր ենք նախատեսում մինչեւ 3 տարի ժամկետով։ Գիտեք, որ գիտաշխատողների շրջանում շուրջ 40%-ը 60 եւ ավելի բարձր տարիք ունեն եւ սերնդափոխության հարցը առաջնահերթ խնդիր ունի։ Խումբը պետք է ունենա արտերկրի հեղինակավոր գիտնական հանդիսացող խորհրդատու, իրականացնի հավակնոտ թեմայով հետազոտական ծրագիր եւ տպագրի որակյալ գիտական աշխատանքներ միջազգային գիտատեղեկատվական շտեմաններում։ Հաջորդ ուղղությունը առաջատար գիտաշխատողների աջակցության մրցութային ծրագիրն է, որով նախատեսում ենք 50 դրամաշնորհ մինչև 5 տարի ժամկետով եւ նպատակն է, որպեսզի այս պահին Հայաստանում գործող միջազգային չափանիշներով առաջատար գիտաշխատողներին հնարավորություն ընձեռենք ձևավորել մինչև 7 հոգանոց հետազոտական խմբեր իրենց ղեկավարությամբ եւ այստեղ էլի կարեւոր է արտերկրի հեղինակավոր գիտնական հանդիսացող գործընկերոջ առայությունը, հավակնոտ եւ բեկումնային թեմայով հետազոտական ծրագրերի իրականացումը, միջազգային հեղինակավոր ամսագրերում հրապարակումները եւ միջազգային գիտահետազոտական դրամաշնորհների ներգրավումը։ Սա թույլ կտա, որպեսզի մեր առաջատար գիտնականների ներուժը օգտագործենք եւ կարողանանք ավելի նպաստավոր պայմաններ ստեղծենք երիտասարդ գիտնականների աճ համար, ինչպես նաեւ միջազգային դրամաշնորհներ ներգրավենք։ Առաքային ուղղությունը երկակի հետազոտությունների մրցութային ծրագրերը, որոնք
Հանրապետության անվտանգության եւ պաշտպանունակության մակարդակի բարձրացման համար ունեն առանցքային նշանակություն եւ դրանք նախատեսվում է ավելացնել շուրջ 10-ով մինչեւ 2 տարի ժամկետով իրականացնելու պայմանով դրամաշնորհները տրամադրվելու են ռազմական ուղղվածության հետազոտական թեմաներին բարձր տեխնոլոգիայի արդյունաբերության նախարարության ռազմաարդյունաբերական կոմիտեի հետ համագործակցությամբ ինչպես նաեւ տնտեսության զարգացման տեսանկյունից շատ կարեւոր ուղղություն է կիրառական արդյունքի ձեռքբերման ուղղված մրցութային ծրագրերի իրականացումը, որը նույնպես նախատեսում ենք ավելացնել շուրջ 10-ով եւ դրամաշնորհները տրամադրելու են տնտեսության կարիքներից բխող կիրառական հետազոտություններով զբաղվող գիտական խմբերին մասնավոր հատվածից համաֆինանսավորման արկայության պայմանով։ Ծրագիրը իրականացվելու է էկոնոմիկայի նախարարության հետ համագործակցությամբ տարբեր ձևաչափերով։ Առևտրայնացման պոտենցիալ ունեցող ծրագրերին կտրամադրվի եւս 1 տարվա ֆինանսավորում ծրագրի վարկավորման կամ հետագա ֆինանսավորման նախապատրաստելու նպատակով։ Ծրագրերի մանրամասները կհստակեցվեն մթային հրավերներով եւ բոլոր ծրագրերի համար նախատեսվելու են միջազգային չափանիշներին համապատասխան վերջնարդյունքներ, ծրագրերը քննարկվել են կառավարության տարբեր մակարդակներում, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետությունում շատ երկար ժամանակ քննարկվում է գիտության ֆինանսավորման ավելացման թեման եւ բնականաբար այդը նաեւ մեր կառավարության օրակարգում է եղել եւ շարունակում մնալ այս թեմայով տասնյակ քննարկումներ են ունեցել եւ ինչ կա այդքան քննարկելու քննարկման թեման հետեւյալն է միայն ուղղակի որևէ տղում գումար ավելացնելը ամենևին չի նշանակում որ մենք կհասնենք բովանդակային արդյունքի։ Շատ կարևոր է հավաստիանալ, որ այն ներդրումը, որը արվում է, առաջինը համակարգի կողմից կարող է մարսվել, այսինքն դրա համար կան համապատասխան մեխանիզմներ եւ ինստիտուցիոնալ հիմքեր, եւ երկրորդը այդ գումարը ներդրումը կլինի նպատակային եւ մենք համոզված կլինենք, որ դա իրոք ծառայում է գիտության զարգացմանը։ Այս որոշումը երկար քննարկումների արդյունք է եւ մենք փորձում ենք ուղղակի որ սա ոչ միայն լինի առանձին վերցրած որոշում, այլև գիտության շարունակական զարգացման ինստիտուցիոնալ մեխանիզմներ գործարկվեն։ Եվ սա այդ գործընթացի առաջին փուլն է եւ process-ը լինելու է շարունակական Ընդ որում պետք է հատուկ ընդգծել, որ կրթության եւ գիտության ոլորտը հասկանալիորեն մեզ համար ունի ռազմավարական նշանակություն, ընդ որում մենք ոլորտին չենք նայում հատվածական։ Սկսած նախակրթարանից ավարտած գիտական ոլորտով պետք է մենք նույն շղթայի մեջ լինեն եւ այդ նույն շղթայի մեջ հաղորդակցություն պետք է տեղի ունենա եւ այդ ֆինանսավորումը պետք է ճիշտ խողովակներով աշխատի։ Պարոն Ավինյան, այս ծրագրի հեռանկարների եւ տեղի ունեցած քննարկումների մասին կխնդրեի, որ հավելյալ տեղեկություններ հաղորդեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ դեռևս 2019 թվականին, 2020 թվականի բյուջեի քննարկումների ժամանակ մենք որոշում կայացրեցինք 1.5 միլիարդ դրամով ավելացնել գիտության բյուջեն նորարարական ուղղություններով գիտական նոր խմբեր ստեղծելու, Տիկին Անդրեասյան նշեց դրանցից ոմանք, եւ կարելի ասել, որ մեր այդ փորձնական քայլը հաջողություններ գրանցել է եւ մենք տեսել ենք, որ համակարգը նախ այո կարողանում է մարսել եւ որոշակի արդյունքներ եւ հեռանկարներ ստեղծվում են եւ նաեւ տարբեր քննարկումների ընթացքում ձեր գլխավորությամբ որոշում է կայացվել, որ զուգահեռաբար մենք եւ համակարգը գաղափարից մինչեւ առևտրայնացում ցիկլը զարգացնելու ենք շարունակաբար եւ գիտության կոմիտեն ակտիվորեն բոլոր այդ շղթայի կետերով անցնում է եւ նոր կարգավորումներ են նախատեսվում, բայց դրան զուգահեռ նաեւ ավելացնելու ենք ֆինանսավորումը գիտության եւ ավելացնելու ենք ոչ միայն այսպես ասած թեմատիկ ուղղություններով նոր սարքավորումներ ձեռք բերելու ինստիտուտների վերազինման, այլև նաև գիտության կոմիտեն այս պայծրությամբ գիտության նկատմամբ գրավչությունը ավելացնելու
ավելացնելուն ուղղված աստիճանական բազային աշխատավարձի վերանայման նախագիծ է մշակում, որով որ 2022 թվականից սկսած մինչև 2025 թվականը էականորեն փոփոխվելու են բազային աշխատավարձերի դրույթները եւ դրանք իհարկե քննարկումների որ շրջափուլեր կանցնեն կառավարությունում, բայց ընդհանրապես կներեք ում աշխատավարձի մասին այս էլ հստակեցնենք, որպեսզի նաեւ խոսքը գնում է ամենա ասպիրանտից սկսած մինչև ինստիտուտի ղեկավար, այսինքն բոլոր մակարդակներում վերանայվելու են աշխատավարձները, որովհետև համեմատած մյուս ոլորտների իհարկե էականորեն գիտությունը որպես այդպիսին գրավչություն չունի եւ եթե մենք նայենք ընդհանուր քանակները ովքեր են գիտությամբ զբաղվում, մենք կտեսնենք, որ գիտությամբ զբաղվող անձանց միջին տարիքը շատ բարձր է եւ ընդհանուր առմամբ այդ երիտասարդացման գործընթացը տեղի չի ունենում գիտության մեջ եւ մեր գործընկերների մասնավորից մեր գործընկերների գիտության պետական կոմիտեի կողմից այս հարցը բազմաթիվ անգամներ շեշտվել է եւ մյուս կողմից էլ կառավարությունը իհարկե շեշտել է արդյունքահեն պրոցեսների նկատմամբ ուշադրությունը եւ կարծում եմ այս հավասարակշռումը ապահովելու դեպքում մենք միանշանակ կարողանալու ենք աշխատավարձերի վերանայման միջոցով գրավչությունը ավելացնել, միանշանակ ավելի շատ երիտասարդներ գնալու են դեպի գիտություն եւ հնարավորություն են ունենալու գիտությամբ զբաղվելով ապրել եւ արարել եւ այլ որևէ բանի մասին չմտածել, այսինքն չփորձել այլընտրանքային նաեւ աշխատանքներ գտնել մասնավոր ոլորտում, բայց նաեւ թեմատիկ գիտական ուղղություններ ստանձնելով նաև հնարավորություն են ունենալու էլ ավելի մեծ գումարներ վաստակել եւ կարծում եմ այստեղ նաև կապակցելու ենք մենք անպայմանորեն արդյունքների հետ եւ այդ արդյունքներից կախված նաև որոշակի ֆինանսավորման չափաբաժիններ ավել կլինեն կամ պակաս, բայց այն հանձնառությունը, որը մենք 2019 թվականից դեռ ստանձնել ենք գիտության նկատմամբ հավելյալ ուշադրություն, հավելյալ ֆինանսավորում եւ հավելյալ կարգավորումների ճշգրտում իրականացնելը շարունակաբար իրականացվելու է պարոն եւ համոզված եմ, որ գիտության նկատմամբ եւ գրավչությունը եւ արդյունքները էականորեն ավելի լավն են լինելու։ Համեցեք Տիկին Անդրեաս։ Շնորհակալություն պարոն վարչապետ, շատ կարևոր դիտարկում արեցիք կրթության եւ գիտության կապի մասին, կուզեի մեկ շեշտադրում էլ անել, որ այս հնարավորությունը նաեւ հավելյալ հնարավորություններ է ստեղծում բուհերի զարգացման համար մի քանի առումներով, քանի որ բուհերը նաև որպես գիտահետազոտական գործունեություն իրականացնող կառույցներ ստանում են հավելյալ հնարավորություններ զարգացման եւ համատեղ աշխատանքի գիտահետազոտական ինստիտուտների հետ, ինչը միանշանակ նպաստելու է թե բուհերի միջազգայնացմանը, թե նաև նրանց վարկանիշի բարձրացմանը, ինչը հավելյալ դրական հետևանք կարելի է համարել նման շադրության եւ նման քաղաքականության։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես ելի ուզում եմ ընդգծել, որ հիմա տեսեք, մենք այս թեմաների վրա շատ երկար ենք աշխատել, մասնավորապես կրթության ոլորտի բարեփոխումների փաթեթի վրա, եւ դրանք եղել են ամենավիճահարույցը, բայց ես ուրախ եմ արձանագրել, որ մենք դրսևորել ենք քաղաքական կամք այդ ճանապարհով շարունակաբար գնալու։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել թե հետևյալ հարցի վրա, թե ինչ ֆունդամենտալ արդեն իսկ արձանագրված փոփոխություններ են տեղի ունեցել կրթության գիտության ոլորտում։ Նախ ընդունվել է բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքը, որը այս փոխությունների համար ունի անկյունակարային նշանակություն։ Ընդունվել է հանրակրթության չափորոշիչը։ Հիմա առաջիկայում կընդունվի նախակրթության չափորոշիչը։ Գիտության ոլորտում մենք իրականացնում ենք այս փոփոխությունները շարունակաբար, դեռևս 2019 թվականից մենք բյուջեի հավելյալ միջոցներից տրամադրեցինք գիտության ոլորտին եւ ձեռք բերվեց շոշափելի քանակությամբ լաբորատոր տեխնիկա, գիտության համար անհրաժեշտ տեխնիկա, սարքավորումներ։ Այս շարքում ես առանձնահատուկ կարևորություն եմ տալիս ուսուցիչների որակավորման գործընթացին, որը արդեն մտնում է գործնական փուլ։
ինչը նշանակում է, որ մենք մեր հանրակրթության համակարգում մի շատ եւ նոր կարևոր գործոն ենք ներմուծելու, այն է անընդհատ սեփական որակավորումը բարձրացնելու շատ կոնկրետ խթան ենք մենք տալիս մեր սիրելի ուսուցիչներին, որովհետև համահարթեցման այն մոտեցումը, որը միջև հիմա գոյություն ուներ, ամենատաղանդավորներին ըստ էության զրկում էր մոտիվացիաներից ինքնակատարելագործվելու եւ առաջ շարժվելու։ Եվ այս process-ի արդյունքում գործնականում ես չգիտեմ ինչքան ժամանակ հետո, բայց մենք կարող ենք երաշխավորված համարել, որ դպրոցում ունենալու ենք միայն բարձր որակավորում ունեցող ուսուցիչներ, որոնք իդեպ ունենալու են հնարավորություն իրենց աշխատավարձը սեփական որակավորման բարձրացման միջոցով անընդհատ բարձրացնել։ Էլի ուզում եմ ընդգծել, ոչ թե կառավարությունն է իրենց աշխատավարձը բարձրացնելու, այլ իրենք են իրենց աշխատավարձը բարձրացնելու եւ այս տարվա նոյեմբերից արդեն նախնական հաշվարկներով մոտ 1500 ուսուցիչներ առնվազն 30-ից 50%-ով ավելի բարձր աշխատավարձ կստանան։ Ես ուզում եմ այս համատեքստում նայել, որովհետև բյուջեի հոդվածները առանձնանում են, բայց էությունը նույնն է։ Այն գրանտային ծրագիրը, որ մենք իրականացրինք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում, ճիշտ է, դա մի քիչ վերաբերում է այլ ոլորտի, ըստ էության ստարտափային ծրագրեր խթանելու, բայց դա նույնպես շատ կարևոր զարգացման ծրագիր է, որը ուղղակիորեն առնչվում է, եթե ոչ գիտության, առնվազն կրթության ոլորտում հետաքրքրությունները մեծացնելու առումով եւ մենք իհարկե շարունակաբար պետք է գնանք, ես իհարկե շատ կարևոր ծրագիր կա, որը ամբողջ ծավալով դեռ չի գործարկվել եւ որը մենք փորձարկեցինք նախորդ տարի Արարատի մարզի Ռանչպար գյուղում, նոր նախակրթարանների նոր մոդելի տեղադրումը եւ տեղակայումը համայնքներում, գյուղերում, իհարկե պայմանով, որ համայնքները հետագա ֆինանսավորումը կվերցնեն իրենց վրա եւ իհարկե կառավարությունը իր բաժին աշխատանքը կանի, որը ոչ միայն ֆիզիկական ենթակառուցվածքների ձևավորում է, այլ ինչպես ասացի, նախկրթության չափորոշիչների ընդունում, որտեղ մենք ունենանք միասնական կրթական քաղաքականություն ամբողջ երկրով եւ իհարկե կրթությունը պետք է նաեւ նախապատրաստվի այն դիրքավորի ըստ այն տնտեսական ռազմավարության, որը մենք երկարաժամկետ առումով որդեգրում ենք մեր երկրի համար, ակնկալելով, որ պետք է ունենանք բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր եւ այս ուղղությունն է, որը մեզ պետք է օգնի դուրս գալ որակական բոլորովին նոր հարթություն։ Այնպես որ կատարված աշխատանքը իսկապես ոլորտում էական է, տպավորիչ է եւ սա է պատճառը, որ ամենամեծ ուշադրության է արժանանում եւ նաեւ շատ կարեւոր է, որ մեր գործընկերները հավելյալ ուշադրությունից չեն ընկճվում եւ շարունակում են իրենց հետեւական աշխատանքը։ Խնդրեմ, պարոն Արարատյան։ Պարոն վարչապետ, ձեր թվարկած բարեփոխումներին կուզեի ավելացնել, որ մեծ թվով դպրոցներ, մանկապարտեզներ են վերանորոգվել, միայն ԿԳՄՍ նախարարության ուղղության վերջին 3 տարում բացվել է 60 նախակրթարան, այս տարի 8 ամբողջությամբ նորոգված վերակառուցված ավագ դպրոց է շահագործման հանձնվելու, բացի այդ սկսել ենք շինարարություն 16 մոդուլային դպրոցների այս տարի եւ ես հուսով եմ, որ այս տարի այդ դպրոցները նույնպես կհանձնվեն շահագործման։ Այսինքն ենթակառուցվածքներն էլ շատ մեծ ուշադրություն դարձվում։ Այո, եւ մեր քաղաքականությունը հետեւյալն է, որ նախարարությունում վերջին խորհրդակցության ժամանակ մենք ընդգծեցինք, որ ֆիզիկական ենթակառուցվածքների զարգացումը պետք է տեղի ունենա բովանդակության զարգացմանը զուգահեռ, որովհետեւ մեկը առանց մյուսի ըստ էության որևէ կոնկրետ արդյունքի եւ հանգրվանի չեն բերում, իհարկե այս առումով դեռ աշխատանք կա անելու, բայց կարծես թե հիմա կարող ենք արձանագրել, որ որոշակի մոդելներ, բանաձևեր ի վերջո որոշակիացրել են, որոնք ինստիտուցիոնալ իրենց պտույտը, մեխանիզմի սկսել են եւ դա իր հետ պետք է բերի միանշանակ շատ կոնկրետ արդյունքների։
Խնդրեմ այլ հարցեր, ելույթներ, եթե չկա, ուրեմն դնենք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունված է։